2026 թվականի հունվարի 15-ին Yours Armenia հեռուստաընկերության եթերում ցուցադրվող «Գնդապետ Սոս» սերիալի 8-րդ սերիան նոր շերտեր է բացում գլխավոր հերոսի կերպարի մեջ, որի համար հայրենիքն ու ընտանիքը երբեք չեն կորցնում իրենց առաջնահերթ նշանակությունը։ Սյուժեն կենտրոնանում է Հայաստանի Հանրապետության և Արցախի ազգային հերոս գնդապետ Սոսի կյանքի վրա, ով ժամանակավորապես տեղափոխվել է ԱՄՆ, բայց չի կտրվել հայրենի հողից։ Սերիալը առանձնանում է իր գաղափարական խորությամբ, ցույց տալով, որ պայքարը կարող է լինել ոչ թե զենքով, այլ արժեքներով։ Գնդապետ Սոսը ներկայացվում է որպես մարդ, ում համար փողն ու հարստությունը երկրորդական են, իսկ ազգային մտածելակերպը՝ անփոփոխ։ Նրա կերպարը կառուցված է փորձությունների ու դժվարությունների միջով անցած, բայց չկոտրված մարդու ներքին ուժի վրա։ 8-րդ սերիան հատկապես ընդգծում է այն միտքը, որ իսկական հերոսը ցանկացած երկրում մնում է հերոս։ Հայրենիք վերադառնալու որոշումը դառնում է ոչ միայն ընտանեկան, այլ նաև հոգևոր ընտրություն, ամրապնդելով սերիալի հիմնական ուղերձը՝ ազգային արժեքների պահպանման մասին։